Հերթական աննորմալ, տարօրինակ ու անհավանական պատմությունը Յորգոս Լանտիմոսի կողմից, իսկ գլխավոր դերում իհարկե Էմմա Սթոուն։ Ֆիլմը սկսվում է հասարակ ամերիկացի զարմիկներ Թեդի ու Դոնի խոսակցությունից այն մասին, որ նրանք հույժ կարևոր առաքելության են պատրաստվում։ Այդ առաքելությունը բազմամիլիոնանոց դեղագործական կազմակերպության հիմնադիր Միշել Ֆուլլերին առևանգելն է։ Միշելի ղեկավարած կազմակերպությունն արտադրում է թանկարժեք դեղորայք, որից կախված են մի շարք մարդկային կյանքեր, այդ թվում Թեդիի մոր կյանքը, որը կոմայից ոչ մի կերպ չի արթնանում։ Երբ Միշելը հայտնվում է նրանց տանը, արթնանում է սափրած գլխով ու տարօրինակ հագուստով։ Թեդին հայտնում է, որ վստահ է՝ Միշելը այլմոլորակային է, ուղարկված երկիր մոլորակ՝ ոչնչացնելու մեղուներին և, հետևաբար, մարդկությունը։ Միշելը ջանքեր է գործադրում բանակցելու, բայց շուտով հասկանում է, որ որևէ ակնհայտ ստրատեգիա նրան այս իրավիճակում չի փրկելու։ Բուգոնիան շատ լավ արտացոլում է ժամանակակից աշխարհում սոցիալական խավերի միջև եղած կտրուկ տարբերությունը։ Հարուստները զվարճանում են, իսկ մյուսները ծայրը ծայրին մի կերպ հասցնում։ Թեդիի խոսքերը որքան էլ թվան անհավանական, բայց երբ խորանում ես նրա ասածների մեջ, հասկանում ես, որ կա ճշմարտություն։